Arab just Սիրելի հայրենակիցներ, ողջույն, թույլ տվեք սկսել մեր այսօրվա ակցիան մեր բարեկամ և դաշնակից երկրի Ֆրանսիայի դեսպանատան առջև։ Նախ ես կընթերցեմ պարոն դեսպանին ուղված նամակը, որը մենք այսօր կփոխանցենք մեր ֆրանսիացի գործընկերներին։ 12 օգոստոսի 2021 թվական քաղաք Երևան, Նորին գերազանցություն պարոն Ջոնաթան Լակոտին, Հայաստանի Հանրապետությունում Ֆրանսիական Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան։ Ձեր հետ գերազանցություն, Հայաստանն ու տարածաշրջանը լրջագույն ցնցումների մեջ են և դրանք գոյութենական մարտահրավերներ են ստեղծել Հայաստանի համար։ Միևնույն ժամանակ, այս իրավիճակը նոր հնարավորություններ է ստեղծում թե Հայաստանի ու տարածաշրջանի և թե արևմուտքի մեր բարեկամ երկրների, այդ թվում մեզ համար շատ կարևոր երկիր Ֆրանսիայի համար։ Գոհունակությամբ փաստում ենք, որ Հայաստանի առաջին հանրապետության ժամանակ և խորհրդային օկուպացիայից հետո անկախության վերականգնման ամբողջ ներկայիս ընթացքում Ֆրանսիան Հայաստանի կողքին է։ Մեր երկրների գոյություն ունեցող առանձնահատուկ հարաբերությունները թևակոխում են նոր փուլ և կրկին համընկնում են Հայաստանի Հանրապետության և Ֆրանսիայի Հանրապետության շահերը։ Համընկնում են, որովհետև դրանք հիմնվում են ազատության, հավասարության և եղբայրության ֆրանսիական սկզբունքներից բխող մարդասիրական ու ժողովրդավարական համամարտկային արժեքների վրա։
հուսով ենք, որ մեզ համար այս դժվարին պահին եղբայրական Ֆրանսիան չի լքի հայ ժողովրդին ու Հայաստանի Հանրապետությանը և կշարնակի ջանքեր գործադրել, որպեսի իրականություն դառնան միջազգային հանդրության, այդ թվում Ֆրանսիայի ստանձնած հանձնառությունները. 100 տարի առաջ հանգամանքների բերմամբ խափանված այդ հանձնառությունների կատարումը կվերակերտի ազգերի լիգայի զեկույց առաջարկով 1920 թվականի փետրվար 24 և ԱՄՆ նախագահ Վուդրո Վիլսոնի իրավարար վճռով 1920 թվական նոյեմբերի 22-ի սահմանված Հայաստանի Հանրապետությունը, որը կդառնա տարածաշրջանում կայուն խաղաղության և Ֆրանսիայի, Եվրոպայի ու ամբողջ արևմուտքի ռազմավարական շահերի հենքը։ Ընդունեք խնդրեմ ազգային ժողովրդավարական բևեռի և առաջադեմ հայ հանրության ջերմագին ողջույններն ու եղբայրության հավաստիացումը, խորին հարգանքով ազգային ժողովրդավարական բևեռի խորհուրդ։ Սիրելի հայրենակիցներ, ազգային ժողովրդավարական բևեռը բազմիցս նշել է, որ մենք և հայ ժողովուրդը ամենևին դեմ չենք սահմանազատման և սահմանանշմանը։ Ցանկացած պետություն պիտի ունենա սահմանանշված և սահմանազատված օրինական սահմաններ, բայց օրինական սահմաններ, սահմանազտումը և սահմանանշումը պիտի կատարվի հայ-ադրբեջանական սահմանի օրինական միջազգային փաստաթղթերի հիման վրա միայն ու միայն։ Խոսելով ներկայիս ապօրինի հանցավոր Ստալինի գծած սահմանների օրինականացման և սահմանազատման մասին, այս խամաճիկ իշխանությունը թուրիմացության մեջ է գծում ամբողջ հայ ազգին։ Մենք կողմ ենք հայ-ադրբեջանական և հայ-թուրքական օրինական սահմանների սահմանազատմանը, որը տեղի է ունենալու մոտ ապագայում առաջին հանրապետության վերածնման հիման վրա և մեր արևմտյան դաշնակիցների աջակցության շնորհիվ։ Շնորհակալություն։ Խոսքը փոխանցում եմ քաղաքագիտության դոկտոր, ազգային ժողովրդական բևեռի խորհրդի անդամ պարոն Հայկ Մարտիրոսյանին, նա կթերցի նամակի ֆրանսերեն օրինակը և նույնպես հանդես կգա ելույթը։ Son Excellence, Monsieur Jonathan Lacote, ambassadeur extraordinaire et plénipotentiaire de la République française en République d'Arménie. Votre Excellence, l'Arménie et la région entière sont dans des graves troubles qui viennent de créer des défis existentiels pour l'Arménie. En même temps, quand même, cette situation crée de nouvelles opportunités tant pour l'Arménie que pour la région, ainsi que pour les États amicaux de l'Ouest, dont la France, un pays énormément important pour nous. Il est avec satisfaction que nous constatons que comme pendant la Première République, aussi pendant toute la période actuelle de restauration de l'indépendance après l'occupation soviétique, la France se tient toujours à côté d'Arménie. Les relations particulières qui existent entre nos pays entrent dans une nouvelle phase. Et là encore, les intérêts de la République française et ceux de la République d'Arménie coïncident. Ils coïncident car ils reposent sur les valeurs universelles d'humanité et de démocratie, fondées sur les principes français de liberté, d'égalité et de fraternité. Nous espérons qu'en cette période incroyablement difficile pour nous, la France fraternelle ne quittera pas le peuple arménien et la République d'Arménie. Nous espérons que la France continuera à poursuivre ses efforts vers la réalisation des engagements de la communauté internationale, y compris ceux de la France même. Le respect de ces engagements, qui ont échoué en raison de circonstances il y a 100 ans, reconstruira la République d'Arménie, établie par la proposition du 24 février 1920 du rapport de la Ligue des Nations, et par la sentence arbitrale
du président Woodrow Wilson, qui à son tour établira une paix durable dans la région entière et qui servira comme une base importante des intérêts stratégiques de l'Occident, notamment la France. Veuillez accepter, monsieur l'ambassadeur, l'assurance de nos salutations distinguées et chaleureuses, ainsi que celle de la société progressiste arménienne. Nous vous prions aussi d'agréer, monsieur l'ambassadeur, l'expression de nos sentiments de la fraternité. Respectueusement, le Conseil de l'Axe national démocratique. Ինչպես միշտ եւ մասնավորապես վերջին 100 ամյակի ընթացքում 100 տարի առաջ եւ այսօր եւ հատկապես այսօր Ֆրանսիան շարունակում է կանգնած մնալ Հայաստանի կողքին։ Ֆրանսիայի եւ Հայաստանի շահերը շարունակում են համընկնել։ Եվ Ֆրանսիան արել է առաջին քայլերը՝ դաշնակցությունը պաշտոնականացնելու, դաշնակցությունը պրակտիկ իրական գործնական դաշտ բերելու համար։ Մենք տեսնում ենք նախագահ Մակրոնի ընդգծված ջանքերը օգնելու, աջակցելու Հայաստանին, որոնք մեր պարագայում նշանակում են նաև ջանքեր ուղված Հայաստանի փրկությանը սպառնացող կործանումից։ Սակայն մենք տեսնում ենք, որ Հայաստանի ներկա ռեժիմը ըստ էության մերժում է այդ ջանքերը, ունենալով այլ օրակարգեր վանում է այդ ջանքերը եւ չի ստեղծում հնարավորություն այդ իրոք բացառիկ ջանքերի իրագործման համար։ Մենք տեսնում ենք, որ Ֆրանսիան առաջարկել է ռազմական համագործակցություն, դա ըստ էության մերժվել է երկրի Հայաստանի ղեկավարության տնտեսական խնդիրների մասին խոսելով, որովհետև անտեսվել են ռազմական եւ ռազմավարական համագործակցության բոլոր այլ հնարավորությունները։ Սակայն այսպես չի մնա։ Հայաստանը եւ Ֆրանսիան ինչպես տասնամյակներ շարունակ, եթե չասենք դարեր, եղել են բնական դաշնակիցներ եւ եղբայրական պետություններ, նաեւ ժողովուրդներ Հայաստանի պետության բացակայության ժամանակ, այնպես էլ հիմա մոտ ապագայում այն հնարավորությունները, որ կան, եւ այն եղբայրությունն ու դաշնակցությունը, որը պետք է կյանքի կոչվել, կդառնան իրականություն։ Դա անպայմանորեն լինելու է, լինելու է Հայաստանի առաջին հանրապետության վերածնման արդյունքում, լինելու է իսկական նոր Հայաստանի ծնունդի արդյունքում եւ լինելու է հայ եւ ֆրանսիացի ժողովուրդների բարեկամության, բնական դաշնակցության, դրսեւորման լավագույն իրական եւ ամենաարդյունավետ դրսեւորումը, եւ դա լինելու է շուտով։ Եվս մեկ անգամ ուզում ենք շնորհակալություն հայտնել Ֆրանսիային եւ նախագահ Մակրոնին, ինչպես նաեւ Ֆրանսիայի դեսպանին Հայաստանում, ցուցաբերվող բացառիկ եւ բացահայտ, այստեղ կարեւոր է նաեւ բացահայտ բառը, աջակցության համար, որը հայ ժողովուրդը բարձր է գնահատում եւ շարունակելու է անել ամեն ինչ, մասնավորապես մենք, մեր քաղաքական ուժը, որպեսզի դա դառնա գործնական եւ իրական ազդեցիկ դաշնակցություն։ Շնորհակալություն։ Խոսքը փոխանցում ենք քաղաքագետ, իրավաբան, դիվանագետ, պատմաբան Արա Պապյանին, ամփոփելու մեր պաշտոնական խոսքի պաշտոնական մասը, ամփոփելու եւ մեր տեսակետները ներկայացնելու համար։ Խնդրեմ, պարոն։ Այստեղ արդեն իրավացիորեն նշվեց դարեր շարունակ հայ-ֆրանսիական բարեկամության մասին, ինչպես նաեւ ներկայումս այն աջակցող ձեռքի եւ այն օժանդակության մասին, որ Ֆրանսիայի իշխանությունները, պետությունը եւ ժողովուրդը փորձում է ցուցաբերել Հայաստանին։ Ասում եմ փորձում է, որովհետեւ ցավոք սրտի Հայաստանի իշխանությունների կողմից մենք չենք տեսնում համարժեք քայլեր այդ աջակցությունը ընդունելու ուղղությամբ։ Պատահական չէ, որ առաջին համաշխարհային պատերազմից հետո Փարիզում գումարվեց խաղաղության վեհաժողովը, եւ հենց Փարիզում էր, որ առաջին հանրապետությունը ճանաչվեց 1920 թվականի հունվարին որպես անկախ ինքնիշխան պետություն։ Այսինքն Ֆրանսիայում էր, որ վերածնվեց դարեր շարունակ կորսված մեր պետականությունը 1920 թվականի հունվարի ճանաչումով։
եւ պատահական չէր որ երեք հիմնական ճանաչողները եղել է Ֆրանսիան, Բրիտանիան եւ Իտալիան, որոնք գործել են մյուս պետությունների անդի։ Սա շատ կարեւոր հանգամանք է։ Նաեւ շատ կարեւոր է, որ հենց Ֆրանսիայի մայրաքաղաք Արվարձանում, Սևրում կնքվեց խաղաղության պայմանագիրը Օսմանյան կայսրության հետ, որը ամփոփեց եւ ամրագրեց մեր իրավունքները, դարեր շարունակ մեր պայքարի արդյունքը եղավ վերջի, դրան նախորդած վերջի տասնամյակների պսակը եղավ մեր պայքարի, եւ մենք վստահ ենք, որ Հայաստանի առաջին հանրապետության եւ ներկա հանրապետության շարունակականության եւ իրավահաջորդության ամրագրման շնորհիվ մենք կարողանանք նոր էական լուրջ հնարավորություններ ստեղծել մեր հայրենիքի անվտանգության, բարգավաճման եւ ցաղկման համար։ Կրկին շնորհակալություն Ֆրանսիա, մենք ակնկալում ենք, որ ձեր աջակցությունը կլինի գործնական եւ դուք չեք ընկրկի չնայած մեր իշխանությունների բավականին պասիվ դիրքորոշմանը։ Շնորհակալություն։ Ուզենայի այդ տեղեկացնել, որ նամակի գրավոր օրինակները հիմա կհանձնենք դեսպանությանը եւ խնդրում եմ ճանապարհ բացել, որպեսզի մոտենանք եւ հանձնենք։ Sağ olun, hadi yavaş konuşalım. Bu oyun.
Պարնավեցյան, այսօրվա միջոցառումը բևերի կողմից կազմակերպված, ինչի է ուղված, ինչ խորհուրդ ունի և ինչ եք ուզում ասել այս նամակը փոխանցելով և հաղորդելով Ֆրանսիայի դեսպանատան։ Մենք տեսնում ենք, որ Ֆրանսիան հանձնարարու է Հայաստանի նկատմամբ իր արդեն հարյուրամյա դաշնակցային պարտականություններին, դրա համատեքստում ցուցաբերում է հնարավոր աջակցություն այն պայմաններում, որ Հայաստանի իշխանություն կոչված ադմինիստրացիան բացարձակապես չի ուզում բռնել Ֆրանսիայի մեկնած ձեռքը, ամբողջ արևմուտքի ԱՄՆ-ի Ֆրանսիայի, և մենք նախ մեր դիրքորոշումն ենք ճշտում մեր ապագա ռազմավարական դաշնակիցներից Ֆրանսիայի նկատմամբ, մեր շնորհակալությունն ենք հայտնում և մեր հորդորներն ենք հղում, որ Ֆրանսիան այսուհետևս ավելի գործուն ջանքեր թափի Հայաստանի ինքնիշխանությունը և տարածքային ամբողջականությունը իր միջազգային պարտավորություններին համապատասխան պահպանելու, ապահովելու համար։ Մենք հիշեցնում ենք, որ 1920 թվականի փետրվարի 24-ին ազգերի լիգայի հատուկ հանձնախմբի զեկույց առաջարկով ճշգրտվել է Ադրբեջանի հետ Հայաստանի սահմանը, որից ներս է գտնվում թե ամբողջ Արցախը, թե Գարդմանքը, և մեր հավատարմությունն ենք հայտնում նաև միջազգային խաղաղության, տարածաշրջանում կայունության համամարտկային պահանջին, և դրա համատեքստում մենք ասում ենք, որ այո, պետք է լինի սահմանազատում և սահմանագծում, և դա պետք է լինի Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված սահմանի երկայնքով, որի մասին արդեն ասացի, և Ֆրանսիան, որպես այդ
այդ սահմանի երաշխավորներից մեկը, մենք դիմում ենք Ֆրանսիային, ակնկալելով նրա աջակցությունը այս հարցում, որպեսզի սովետական ստալինյան սահմանները չպաթաթեն մեր վզին եւ ասեն, որ ահա սրանք են ձեր սահմանները։ Դրանք ամենը ռուս-թուրքական օկուպացիայից հետո մնացած, իշխոր կամայականորեն գծած վարչական սահմաններ են։ Եվ մենք տեսնում ենք հարաճուն ակտիվությունը Ֆրանսիայի մեր տարածաշրջանում ու ասում ենք, որ այստեղ կա սուբյեկտ, այստեղ եւ կա քաղաքական կազմակերպված իդեմս Վևերի, եւ կա սուբյեկտ իդեմս հայ ժողովրդի, որի առաջամարտիկն է Վևերը, ու մենք հայությունս պատրաստ ենք ընդունելու արևմուտքի եւ այս համատեքստում Ֆրանսիայի աջակցությունը եւ անկախ այն հանգամանքից, որ Հայաստանի ռուսահպատակ կառավարությունը այսօրվա գաղութային ադմինիստրացիան հակառակ քայլեր է կատարում, մենք մեր կողմից որպես սուբյեկտի ներկայացուցիչ հայտարարում ենք, որ ցանկ ժամանակավոր երևույթ է եւ հաղթահարվելու է այս հանգամանքը, Հայաստան ունենալու է ազգային իշխանություն եւ պաշտոնապես Հայաստանի կողմից եւս այդ մեկնված ձեռքը մենք սեղմելու ենք։ Պարոն Ավետիսյան, բայց այսօր նույն կառավարությունը նույնիսկ տեղ ունեցել, որ եւ Նիկոլ Պաշինյանը հայտարարել է, որ Հայաստանը պատրաստ է նույնիսկ բարձր մակարդակով շարունակել բանակցությունները նույնիսկ Ալիևի հետ, նույն միջազգային մեր գործընկերների միջնորդությամբ։ Նիկոլ Պաշինյանը շարունակում է հավատարմորեն ծառայել Կրեմլի արտաքին քաղաքականությանը եւ այսօր էլ արդեն Լավրովի ընդլայնված պլանն է սպասարկում, որոշակի տարբերակվող ռետորաբանությունը, որ մենք տեսնում ենք Նիկոլ Փաշինյանի կողմից, այն է, որ եթե ՀԱՊԿ-ը, օրինակ, դիտորդներ չտեղակայի, ապա ՀՀԿ-ից կլինեն եւ այլն, սրանք ընդհանրապես քողածածկույթ են։ Մյուս կողմից տարածաշրջանային եւ առասարակ գլոբալ զարգացումներ կան, որոնց մեջ Ռուսաստանի ռազմավարական նահանջը հստակ նշмарվում է եւ ես անգամ չեմ բացառում, որ շուտով մեր դաշնակիցներին հաջողվի նաեւ այս հանգամանքը պարտադրել դիտորդների Ռուսաստանին եւ Թուրքիային ու նաեւ այս հնարավոր հեռանկարի առումով պետք է Նիկոլ Փաշինյանի այդ տարբերվող ռետորաբանական զեղումները մենք դիտարկենք։ Փոխվում է ուզած-չուզած, անկախ Պուտինի, Էրդողանի, Ալիևի եւ նրանց հավատարիմ ծառա Նիկոլի կամքից եւ գործողություններից իրավիճակը մեր տարածաշրջանում փոխվում է։ Եվ ամփոփելով ասեմ, որ ահա մենք այստեղ ենք արձանագրելու, որ մենք տեսնում ենք այդ փոփոխությունը, տեսնում ենք Ֆրանսիայի ռազմավարական դերակատարումը այդ փոփոխության ընթացքի մեջ, եւ մենք մեր կողմից ասում ենք, որ մենք ահա այն սուբյեկտն ենք, որ պատրաստ է կամային գիտակից ձևով ներկայացնելով հայ ազգի շահերը մասնակցել այս գործընթացին։ Պարոն Ավետիսյան, թույլ տվեք մի հատ էլ հարց, ինչպես կարելի է մեկնաբանել, եթե նույն Ադրբեջանը այսօր ռազմատենչ հայտարարություններ անում, իսկ մեր այսօրվա իշխանությունները խոսում են միայն խաղաղության եւ բանակցություններով ամեն ինչ արաբարտել, հարաբերությունները հստակեցնել, մենք նույնիսկ այսօրով տեսնում ենք, որ մեր թշնամին ռազմատենչ ռետորաբանությամբ է խոսում մեր հետ, իսկ մենք նույնիսկ նման պարագայում շարունակում ենք խաղաղության մասին խոսել։ Շնամիների հետ պայմանավորված պատերազմի միջոցով հայրենիք անձնողներից այլ բան պետք էլ չէ սպասել, բնականաբար իրենք պետք է սպասարկեն իրենց տերերի շահերը եւ նրանց թելադրանքով շարժվեն, իսկ Ադրբեջանը ըստեյության անկախ պետություն է, անշուշտ Թուրքիայի ռազմավարական ազդեցության տակ է, բայց անհամեմատելի է մեզ հետ, անհամեմատելի է, եւ Ադրբեջանը քաջալերված իր թիկունքին կանգնած Ռուսաստանի եւ Թուրքիայի աջակցությամբ բնականաբար ռազմավարական ռազմատենչ ռազմաշունչ ռետորաբանություն է օգտագործում եւ նաեւ քայլեր է ձեռնարկում, չէ՞, ներխուժում է, գերիներ է տանում, կրակում է, վիրավորներ ունենք, մի խոսքով։ Շնորհակալություն։ Thank you.
Էլի, էլի։ Պարոն Շուկազյան, ինչպես կգնահատեք այսօրվա մեր միջոցառումը եւ ինչ արդյունավետություն եք սպասում նմանատիպ միջոցառումներից, նույն անցած շաբաթ այցելեցինք ԱՄՆ-ի դեսպանատուն, այսօր Ֆրանսիայի դեսպանատան մոտ ենք նամակ ենք ուղում, ինչ արձագանք ունենք արևմտյան երկրներից, որոնցից սպասում ենք աջակցություն եւ դաշնակցություն։ Ես կարծում եմ ոչ միայն արևմտյան երկրների մասին է խոսքը, այլև ազգային ժողովրդավարական բևեռի գործողությունները առհասարակ օրակարգ փոխող, օրակարգի վրա ազդող գործողություններ են եւ ակցիաներ են, եւ դա վերաբերում է ոչ միայն արևմտյան երկրներին, դա վերաբերում է բոլոր մեր ամբողջ շրջապատի հետ կապված արտաքին քաղաքականությանը։ Այս պարագայում նույնպես մենք, եթե ուշադրիչ հետևել եք վերջի շրջանում, այն ինչ որ մենք ամիսներ շարունակ արդեն, այսինքն ԱԺԲ-ի ազգային ժողովրդական բևեռի հենց հիմնադրման հենց սկզբից մենք պարբերաբար խոսել ենք, այդ օրակարգը կամաց-կամաց որդեգրում են ոչ միայն ներհայաստանյան այլ ուժեր, խոսելով նույն թեմաներով, այլև նաև այլ երկրների ներկայացուցիչներ։ Մասնարարապես ես կուզեի ընդգծել հատկապես ոչ արևմտյան, որտեղ արևմուտքում արևմտյան մոտեցումները մենք քիչ թե շատ ծանոթ ենք իրենց հայտարարություններով, իրենց մեզ մեկնած աջակցության ձեռքով, հա, որ տարբեր ձևակերպումներ ստացել է եւ շատ կարեւոր առաջարկներ է Հայաստանին ուղղվել, սկսած սկանդինավյան խաղապարներ ուղարկելուց, ռազմական օգնություն հատկացնելուց, Միացյալ ազգերի կազմակերպությունում հարցը քննարկելուց, մենք տեսել ենք արևմուտքի այս մոտեցումները։ Ամբողջ խնդիրը այն է, որ հենց Հայաստանը ինքը չի սեղմել այդ ձեռքը, եւ այն ճնշումը, որը մենք հիմա այստեղ տեսնում ենք ժողովրդի կողմից, հենց մասնավորապես հերթական կաթիլն է սեփական իշխանության եւ մեր ժողովրդի տեղեկացնելու եւս մեկ անգամ բարձրացնելու նրա գիտակցությունը, ապա գաղութացնելու նրա գիտակցությունը, որտեղ տասնամյակներ շարունակ մեր ժողովրդի գիտակցությունը գաղութացված վիճակում է, եւ մենք մեր պատմությունը չգիտենք, մեր իրավունքները չգիտենք, մենք կադաստրի թղթերը չգիտենք, մեզ իրավական են, որով մեզ իրավունքները ամրագրվել են առաջի համաշխարհային պատերազմի որպես հաղթող երկիր, եւ այս բոլորը մենք եւս մեկ անգամ այս գործողությունը, բազմաչափ գործողությունը ուղղված է թե մեր հանրությանը, թե ուղղված է միջազգային հանրությանը, այնպես որ այս բոլորը հերթական անգամ իրենց ազդեցությունը հերթական կաթիլն են լինելու։ Շնորհակալություն։ Մենք դեսպանը Հայաստանում չենք, գտնվում է ԱՄՆ-ի դեսպանության հավաքարտիչներին։ Շնորհակալություն հայտնեցինք Ֆրանսիայի աջակցության եւ օգնության համար։ Շնորհակալություն հայտնեցինք նաեւ դեսպանությանը մասնավորապես։ Պարոն դեսպանը Հայաստանում չէ, գտնվում է Ֆրանսիայում, գործերի հավատարմատարն է Հայաստանում։ Եվ ինչպես տեսա, գործերի հավատարմատարը հանդիպումներ ուներ հիմա եւ չկարողացավ դուրս գալ, բայց կպատասխանեն մեզ բնականաբար, ասացին, եւ հանձնեցինք նամակը, շնորհակալություն հայտնեցինք եւ սրանով մեր միջոցառումը համարում ենք ավարտված։ Շնորհակալություն բոլորին ներկայության, զգալի ներկայության համար այստեղ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Բարոյս Պարոն Մարտիրոսյան, Բարոյս
Ինչպես կգնահատեք, ոնց անցավ ձեր այցը Ֆրանսիա, վերջին օրերս եք վերադարձել Ֆրանսիայի, ինչպես կարող եք արձանագրել հանդիպումների արդյունքները, որևէ սպասումներ ունենք հայություն ունի Ֆրանսիայից, Ֆրանսիայի հայ համայնքից, ընդհանրապես արևմտյան համայնքից։ Այցելությունը բավական հաջող էր, պետք է ասեմ, շատ հագեցած էր գրաֆիկս։ Բավական լուրջ գիտակցում կա ֆրանսիական քաղաքական շրջանակներում, թե ինչ է կատարվում Հայաստանում, թե ինչպիսին է վիճակը։ Ես անկեղծ ասած անգամ անակնկալի եմ եկել դրական առումով, այն խորությամբ, որ ֆրանսիական քաղաքական գործիչներն են տիրապետում խնդրին, անգամ այն գործիչները, որոնք Հայաստանի հետ չեն առնչվել կամ շատ չեն առնչվել։ Հիմնական մեսիջը այն մարդկանց, որոնց հետ ես հանդիպեցի, այն էր, որ Ֆրանսիան շարունակելու է իր ջանքերը Հայաստանի հետ դաշնակցությունը առավել գործնական դաշտ բերելու ուղղությամբ, սակայն Հայաստանը պետք է և հայ ժողովուրդը պետք է ինքն իր հերթին գործնական քայլեր անի և խոսքերից անցնի այն կողմ։ Ինչ վերաբերում է համայնքին, ապա համայնքը, ինչպես մնացած բոլոր Սփյուռքի համայնքները, ինչպես նաև Հայաստանի հասարակությունը, աստիճանաբար սկսում է արթնանալ, թերևս ավելի է ֆրանսահայ համայնքը արթնանում, քան Հայաստանի հասարակության մի մասը, որը կոմայի մեջ է, և շատ լավ հասկանում են մարդիկ, կան այդպիսի մարդիկ։ Ես Փարիզից մեկնեցի նաև Բրյուսել և հանդիպեցի Բրյուսելի համայնքի հետ, կային անգամ Նիդերլանդներից ժամանած մարդիկ, և հստակ մարդիկ գիտակցում են ինչ է կատարվում, շատ մտահոգ են, և ասեմ մի զարմանալի բան, հաճախ դրսի Սփյուռքի համայնքներում տագնապը և իրականության գիտակցությունը շատ ավելի ընդգծված է, հստակ է և պարզ է, քան օրինակ Երևանի կենտրոնում, որովհետև Երևանում իրադարձությունների կենտրոնում են և շատերը ուղղակի փորձում են ընտրել ինքնախապեության ուղին, մինչդեռ Սփյուռքում դա հնարավոր չէ թերևս, որովհետև հեռու են և հեռվից շատ հաճախ շատ բաներ շատ ավելի հստակ են երևում։ Մի բան հստակ է, մենք չունենք այլ ընտրանք, քան արթնանալը, քան արևմուտքի հետ բնական դաշնակցությունը, պրակտիկ գործնական դաշնակցության վերածելը և այս երկիրը փրկելը, և դա հնարավոր է միայն արժանապատիվ դաշնակցությամբ արևմուտքի հետ։ Մենք դա արդեն հասկացել ենք, հասարակության մի զգալի զանգված դա հասկացել է, անհրաժեշտ է, որպեսզի մնացածը նույնպես հասկանա, նույն վիճակն է նաև Սփյուռքում, որովհետև իմիջիայլոս մի բան էլ ասեմ, հին Սփյուռքը այսպես կոչված արևմտահայությունը շարունակում է բավական պասիվ մնալ, բավական անընկալունակ մնալ հայաստանյան իրականությանը, և քանի որ Հայաստանի Սփյուռքը, հայաստանցիներից բաղկացած Սփյուռքը այսօր արդեն ամենամեծ թիվն է կազմում դրսում, խոսում եմ այդ Սփյուռքի մասին, Սփյուռքի այդ հատվածի մասին, որը հստակ պատկերացնում է, թե Հայաստանում ինչ է լինում, մեծիվ մասամբ։ Պարոն Մարտիրոսյան, դուք նշեցիք, որ Ֆրանսիայի իշխանության կողմից իրանք նկատում են, թե ինչ է տեղի ունենում Հայաստանում, իրոք այդ գնահատականը իրանք ճիշտ են գնահատում ներկա իրավիճակը, հասկանալով մեր այսօրվա իշխանությունների դերակատարությունը և իրենց հայտարարությունների գինը։ Ես չեմ ուզում խոսել իշխանության մասին Ֆրանսիայի, ես խոսում եմ քաղաքական գործիչների մասին, որոնք անշուշտ իշխանության հետ առնչություն ունեն հաճախ, բայց իմ խոսքը ընդհանուր քաղաքական գործիչներին է վերաբերում, նրանց ում հետ ես շփվել եմ, և այդ գործիչները հստակ պատկերացումներ ունեն, որոշ իհարկե բաց տեղերով, որոնք իհարկե լրացվում են։ Ինչ վերաբերում է ֆրանսիական իշխանություններին, ես այստեղ կուզենայի առանձնացնել նախագահական պալատը, Ելիսեյան պալատը, որը իշխանության առավել ազդեցիկ ճյուղն է բնականաբար, և այստեղ արդեն պիտի մասնագիտական վերլուծություն կատարեմ, և մասնագիտական վերլուծությամբ ես կարծում եմ, որ մասնավորապես նախագահ Մակրոնը հստակ պատկերացնում է, թե ինչ է կատարվում այստեղ, հստակ պատկերացնում է Ֆրանսիայի շահերը, հստակ պատկերացնում է, որ դրանք համընկնում են Հայաստանի շահերին, և հստակ իմ կարծիքով, իմ որպես քաղաքագետի վերլուծությամբ պետք է, որ տեսնի նաև, թե ինչպիսի դիրքորոշում ունի թե սեփական ժողովրդի, թե սեփական երկրի հանդեպ այստեղի ռեժիմը,
դա իմ արդեն վերլուծության, անձնական վերլուծության, անձնական կարծիքն է։ Պետք է որ ենթադրաբար այդպես լինի, որովհետև մի բան ես հստակ գիտեմ, որ հատկապես Ելիսեյան պալատը շատ լավ է պատկերացնում ընդհանուր իրավիճակը տարածաշրջանում, Թուրքիայի գործողությունները, Ադրբեջանի գործողությունները, Հայաստանի ռեժիմի գործողությունները եւ հայ հասարակության վիճակը։ Ֆրանսիացիները թերևս եվրոպացիների շրջանում ամենալավ տեղեկացվածներից եւ ամենալավ իրավիճակը պատկերացնողներից են։ Պարոն Արտերոսյան, մենք ականատես եղանք, որ նույնիսկ Ֆրանսիայի նախագահը եւ Ֆրանսիայի դեսպանը Հայաստանում անցան նույնիսկ հայոց լեզվին իրենց գրառումները անելու, որ իրենց խոսքը ավելի հասանելի լինի մեր հանրության համար։ Նույնիսկ նմանատիպ քայլերով գնալով էլի տեսնում ենք, որ Ֆրանսիան ուզում է հասկացնի, որ իրենք մեր հետ են, թե դա զուտ դիվանագիտական հնարքներ են իրենց կողմից։ Ֆրանսիան այն պետությունը չէ, որը դատարկ դիվանագիտական հնարքներ անի, Ֆրանսիային դա պետք չէ, դա ավելորդ դատարկաբանություն կլինի, եթե չունենա իմաստ, իսկ իմաստ ունի, եւ ֆրանսիացիները դա անում են իմաստով, անում են դա հստակ, ոչ թե ենթատեքստերով, այլ հստակ ուղերձներով, եւ այդ ուղերձների մասին դուք արդեն խոսեցիք, եւ ուղերձի ձևերն են իրենք առավել խտացրել, որպեսզի այդ ուղերձները առավել ընկալելի դառնան նրանց համար, ովքեր դեռևս շարունակում են չընկալել, որ Ֆրանսիան ակնհայտորեն, բացահայտորեն եւ շատ խստորեն շահագրգռված է Հայաստանի պահպանմամբ, Հայաստանի փրկությամբ եւ Հայաստանի ուժեղացմամբ։ Դա բխում է բացարձակապես ֆրանսական շահերից եւ ֆրանսիացիները դա հստակ հասկանում են։ Այնպես որ դեսպանի գրառումները դրանք պատահական գրառումներ չեն, դրանք այսպես պոետիկ ինչ որ մեջբերումներ չեն զուտ, դրանք քաղաքական լրջագույն մեսիջներ են, որոնք գալիս են վստահաբար ֆրանսիական իշխանության ամենավերին օղակներից։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Պարոն Գասպար, կտար էլի։ Պարոն Գասպարյան, ինչպես կգնահատեք այսօրվա միջոցառումը, արդյունավետ էր։ Անպայման արդյունավետ էր, մենք սա առաջի միջոցառումը չի եւ վերջինը չի, մենք գիտեք սերտ աշխատում ենք մեր արևմտյան դաշնակիցների հետ, Ամերիկայի Միացյալ Նահանգների առաջի հերթին Ֆրանսիայի, եւ սա այդ գործընթացի շարունակությունն է, հաջորդ քայլն է, կլինեն նաև մյուս քայլերը։ Ես վստահ եմ, որ Ֆրանսիայի մեր գործընկերները անպատասխան չեն թողի մեր նամակը, եւ Ֆրանսիան գնալով ավելի ակտիվ, եւ ԱՄՆ-ն առաջի հերթին Ֆրանսիան ավելի ակտիվ կներգրավեն այս տարածաշրջանում տեղի ունեցող զարգացումների մեջ, եւ կզսպեն ռուս-թուրք ադրբեջանական դաշինքը սահմանազատման խաղաղ այսպես կոչված պայմանագրի այդ ստորագրությունը, եւ կամաց-կամաց մեր ժողովուրդն էլ կարթնանա, կսեղմի նրանց մեկնած ձեռքը, եւ հաշված ամիսներ անց առաջի հարաբերությունը կվերացնվի։ Պարոն Գասպարյան, պարոն Մարտիրոսյանը նշեց, որ Ֆրանսիայի դեսպանը մեկնել է Ֆրանսիա, եւ ինչպես կարելի է մեկնաբանել, միգուցե դեսպանը գնացել է Ֆրանսիա, որ ճշտումներ անի Ֆրանսիայի ղեկավարության հետ, նկատունենով տեղի զարգացումները Հայաստանում։
Կոնկրետ Ֆրանսիայի դեսպանի հիմա այստեղ չգտնվելը ես դժվարանում եմ ասեմ ինչով է բացատրվում, բայց այն որ անկախ դրանից Ֆրանսիան իր ճշգրտումները կանի եւ արդեն անում է, դա փաստ է եւ դրա մասին է խոսում թե Ֆրանսիայի պատերազմի ժամանակ եւ հետ պատերազմյան շրջանում արված հայտարարությունները, առաջարկները եւ թե այս վերջերս Ֆրանսիայի կատարած քայլերը, դեսպանի հայտարարությունները, նախագահ Մակրոնի սպասվող այցը, որը շատ խոստումնալից է եւ պարզապես այսպես այց չի լինի հասարակ, այսպես նա չի գա ինչ որ զրուցի եւ թողի գնա, ես վստահ եմ կհետեւեն կոնկրետ քայլեր, որոնք կոնկրետ ազդեցություն կունենան գործընթացները գործընթացների զարգացման վրա։ Իդեպ շատ մեծ խոսակցություններ կային, որ Ֆրանսիայի նախագահը պետք է այցելի Հայաստան, բայց տեսնում ենք, որ դեռ այդ այցը հետաձգվում է։ Ինչից ելնելով կայլա, ինչն է պատճառը։ Այցը ոչ թե հետաձգվում է, այլ ավելի ճիշտ է ասել, այցը կկատարվի եւ դրա մասին խոսեց պարոն Դեսպանը, ասելով, որ նախագահն կայցելի Հայաստան այն ժամանակ, երբ ամենահարմար պահը կլինի եւ մաքսիմալ քաղաքական օգուտներ կլինի այդ այցի հետևանքով։ Ֆրանսիան ուզում է ճիշտ պահին, նախագահը ուզում է ճիշտ պահին լինել այստեղ, որպիսի կանխել անցանկալի զարգացումները եւ նպաստել ցանկալի զարգացումներին, այսպես ասեմ, կարծում եմ մեր հայրենակիցները կհասկանան ինչի մասին է խոսքը։ Ես վստահ եմ, որ մեր ժողովուրդը կարթնանա, մեր ժողովուրդը կամաց-կամաց արթնանում է, այս թմբիրից դուրս է գալիս, այս հետպատերազմյան դեպրեսիայից դուրս է գալիս եւ հասկանում է, որ այսպես այլևս շարունակել անհնար է, որ մենք երկիր ենք կորցնում, հայրենիք ենք կորցնում, որ ռուս-թուրքական դաշինքը ցանկանում է կապիտալիզացնել եւ օրինականացնել պատերազմի արդյունքների հետևանքով ստեղծված այս փաստացի վիճակը գետնի վրա, եւ ասեմ, որ առանց ստորագրության եւ առանց իրավական հաստատման ամրագրման պատերազմը ոչինչ է, պատերազմի արդյունքները առ ոչինչ են եւ ցանկացած պահին կարող են հետ շրջվել, եւ միջազգային հանրությունը բազմիցս հայտարարել է, որ չի ճանաչում պատերազմի արդյունքները, այն պարզ պատճառով, որ այս պատերազմը անօրինական էր, այն խախտել էր միջազգային բոլոր կոնվենցիաները, սկզբունքները, պատերազմի ժամանակ օգտագործվում էր արգելված զինատեսակ, օգտագործվում էին տերորիստներ, բայվիկներ, այսպես ասած, Սիրիայից բերված, հետևաբար անօրինական պատերազմը չի կարող ծնել իրավունք։ Եվ հենց դրանով է պայմանավորված ռուսների, թուրքերի շտապողականությունը, նրանք հասկանում են, որ ժամանակը իրենց օգտին չի աշխատում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։